Հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող բախումների և լարվածության այս օրերին մեր երկրի հյուսիսարևելյան սահմանի խրամատները հավելյալ ամրացնելու նպատակով ամբողջ հանրապետությունում անվադողերի հավաքման նախաձեռնություն է սկսվել։ Արդեն մի քանի օր է սոցիալական ցանցերում այս նախաձեռնությանը միանալու կոչեր են անում պաշտոնյաներ, կազմակերպություններ ու նախաձեռնող խմբեր։ Հալավերդի քաղաքից արդեն իսկ հավաքագրվել և տեղափոխվել է մեկ բեռնատար անվադող, հավաքագրումը դեռ շարունակվում է։ Նախաձեռնությունը սկսել է համայնքապետարանի Facebook Կյաներջից ծանոթացել ենք, որ հին անվադողեր են հավաքվում, սահմանին հարկավոր է սպահիտրությամբ ու թաղի երիտասարդներով հիմնականում որոշեցին աջակցություն ցուցաբերել ու 2-3 ժամվա ընթացքում հավաքվելա 150 հատ ու նույնիսկ արդեն հետագայում ավելի անվադողեր։ Մեզ աջակցել է համայնքապետարանը, զանգահարել ենք, ավտոմեքենան տրամադրել են, մենք նույնիսկ երեխեքը, դպրոցական երեխեք իրան ձեռքով բարձել են, ուղարկել ենք սահման։ Խրամատների ամրապնդման համար հավաքագրվող անվադողերը տեղափոխելու գործը կազմակերպել է համայնքապետարանը, սակայն նախաձեռնությունը դեռ շարունակվում է և բնակիչներն ըստ թաղամասերի կարող են հավաքել ու տեղափոխման համար կրկին դիմել համայնքապետարան, ասում է ավականու անդամը։ Ըստ երևույթի կարիքը կա, նույնիսկ եթե հիմի կարիքը չլինի, անհրաժեշտության դեպքում կարանք պահեստավորենք, որ եթե էլի կարիքը լինի, միանգամից էլ այս խառը իրավիճակում չհավաքագրենք, արդեն ունենանք պահեստավորած։ Հաղպատի հրապարակում էլ շարունակվում է ավելանալ Երևանից հավաքվող անվադողերի քանակը, գիտակցելով նախաձեռնության կարևորությունը, մարդիկ բերում են ոչ միայն մաշված, այլև գրեթե նոր անվադողեր։ Ցանցում էր, որ Facebook-ում գցեցի, արձագանքողներ կային հենց մեր գյուղից, որ էլի շատ անվադողեր կա, խնդրում ենք այդ էլ հավաքեք։ Այսօր մինչև երեկոյան բոլորը կհավաքենք, եվ երեկոյան արդեն կկազմակերպենք կամ կիջացնենք Ալավերդու համայնքապետարան, որոնց դերից ընդհանուր գնի, կամ էլի մեր գյուղում շատ բեռնատարներ կա, կարող է միանգամից բեռնատարը բարձենք բեռնատարներին ու հասցնենք հենց մենք սահման։ Նախաձեռնությունը շարունակվում է, իսկ համացանցում էլ դրան մասնակցելու և ակտիվ լինելու գրառումներն են շատանում։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։